Ժողովուրդյան, արդեն 3-րդ թողարկումն է, անդրադառնում ենք մեծ բեռնատարների մասնակցությամբ պատահարներին, ու եթե նախորդ տեսանյութում այդ հանգամանքը բացատրում ենք վարորդների վրա արևի ազդեցությամբ ու կասկած հայտնում, արդյոք բեռնատար վարելու պանջներն են մեղմվել, հիմա երկու հավելյալ պատճառ ունեցանք. Աշխատանքային կանոնների խախտում ու տեխնիկական խոտան, դրանից սակայն խնդրի էությունը չի փոխվում։ Փաստն է, որ բեռնատարների մասնակցությամբ դեպքերը այդ թվում ողբերգական ելքով էապես շատացել են։ Հեսա, ժողովուրդ ջան, մի տեսեք, թե ինչորն անկել այս խորհրդային գիգանտը։ Կարող եք մեկ անգամից կռայել, թե ինչ ա տեղի ունեցել իրականում։ Հա, տեսնում ենք, որ Պտղնիկ գյուղում կամազը տարբեր կողմերից վնասվել ա, տպավորություն ա, թե շուռ ա եկել, բայց անկեղծորեն սկզբում ես էլ չհասկացա, թե ինչ ա կատարվել ու դրա համար էլ դիմեցի ականատեսների օգնությանը, այն ինչ ասացին ուղակի ապշեցրեց։ Վերևից ա՞նգ է, ընդեղից հա, շինարարական աշխատանք։ Օվոսյան, պահում ես ատեն, ատրան մեզ։ Փաստորեն, այս հսկայական զռլաման օրը ցերեկով այն վերևից, որտեղ երևում են երկաթե ճաղավանդակներ, մոտ 80 մետր գլորվելա, բախվել քարերին ու հայտնվել Պտղնիի գյուղամիջյան ճանապարհի մեջտեղում, այսինքն, կամ մեքենայի արգելակները չեն պահել, կամ էլ հողի հոսք ա եղել, որի դեպքում ինչ արգելակ, ինչ բան, ինձ առավելապես հուզող հաջորդ հարցը վերաբերում էր վարորդին, արդյոք կլղկոնձի տալու ժամանակ մեքենայում ա եղել, ու եթե այո, ինչ վիճակում ա։ Դու լավ կյանքի մտանք չկա, չէ՞։ Բարի։ Բայց ինքը հետ ընթացան, թե 52-ամյա գառնիկն ա եղել կամազի ղեկին, ում մինչև իմ հասնելը քաղաքացիներն ու հրշեջ փրկարարները առաջին օգնությունը ցուցաբերելուց հետո տեղափոխել էին Աբովյանի հիվանդանոց։ Վայ գառնիկ, գառնիկ, դու քանի որ այդքան ժիվոտ չի ես, ուրեմն ականջիդ օղ արա, մեքենայի տեխնիկական խնդիրներին, ինչպես նաև գործնեության անտուրաժին պետք ա հատուկ ուշադրություն դարձնել։ Հա, մեկ էլ, որ ամեն ինչ բարեհաջող ավարտվի, գնա մոտակա եկեղեցի ումոն վառի, տնաշեն, այդ որտեղի ծնկար ու ոնց պրծար։ Որտեն գրուխս ֆռավ։ Այսինց եկել։ Կորոստիցա էլ է կամ։ Բայց լավ ուրիշ մեքենաներ էլ բան չեն եղել, է։ Էլի Կոտայքի մարս, բայց ես անգամ բջնի գյուղ, էլի բեռնատար, բայց ոչ թե կամազ, այլ հովո, հա, ինչ հովո, հովո ու տրակտոր, բայց ինչ եք ծիծաղում, էդ անունով բեռնատար կա, ժողովուրդ ջան, էս բեռնատարի մագնիշը իրոք հովոյա, երբ էս տեղեկատվությունը կմարսեք, մեկ էլ դեժավյու զգացում կունենաք, որովհետև մեծ տարբերություն նախորդ դեպքի հետ չկա, միակ առանցքային տարբերությունը այն է, որ ես մի կատարվածի պատճառները հայտնի են։ Ինչ որ պետք է բլեր, բլեց։ Տրակտորի վրա կանգնել ենք, օպորաշ քարեր ա սախ։ Էլի օրը ցերեկով 911 ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն ազանգ է ստացվել, որ Բժլի գյուղում պահածոների գործարանի հարևանությամբ հողային աշխատանքներ կատարելու ժամանակ տեղի ունեցել փլուզում և հսկայական ապարաշ քարերն ու հողաքարային զանգվածը թափվել են տրակտորի և բեռնատարի վրա։ Թե ինչու են հսկայական, այս քարաբեկոր ասեմ, ժայռաբեկոր ասեմ, թափվել և արդյոք կապ ունի այս տրակտորի աշխատանքների հետ, թող իրավապաները պարզեն, իմ համար ավելի կարևորը ոչ թե ժեշտնա, այլ մարդը, ուզում էի հասկանալ, արդյոք այս դեպքում էլ ա փրկվել։ Էն վերևին էլի վտանգ ա, որա, չէ, ա հենա, կաղա գա, չէ, հեսա որ ասեն կարի արիկի գա։ Որա լավա մեջը չեն եղե, հա։ Այո, լավա մեջը մարչի եղել, համաձայնեք, եթե անգամ ամենաբախտավոր ու ամենահաջողակ վարորդը մեջը գտնվեր, սա կյանքի վերջին օրն էր լինելու, նման մեզ քարի դեմ ոչինչ չես կարողանել, բահալը ներքևում են հավաքվածներին նայեք, գիտեք են խեղճ պարեկները ինչքան էին համոզում, որ մեքենան տեղ չկայանեն ու ամեն մեկը իր գործով գնա, ես զարմանում եմ, այս մարդիկ կյանքն ապրելու իմաստը ոնց որ կորցրել են, ասա ապրեք էլի ձեր համար, ինչ եք զորով ուզում, արի ու մի ասա ավանակ նահատակ լինեք, ինչ վերաբերում է կոնկրետ դեպքին, ապա կարևոր է նաև հասկանալ, թե որ ընկերությունն ա իրականացրել աշխատանքները և արդյոք պահպանվել են տեխնիկական շահագործման և անվտանգության նորմերը, դատելով արդյունքներից իհարկե ոչ։ Եթե անձրևը վարարի կաղարանքներով լցվի ու ամեն պայ սողանք ա եղել էլի։
Ձեզին չա թվում, ավարտեցինք բեռնատարների մասնակցության վթարները, ավելի շուտ ինքնավթարները, միշտ ապեք դեռ, հլը ուրեք, երկու դեպք էլ ունենք, երկրորդը կներկայացնենք թողարկման վերջում, երևի հասկացաք, թե ինչու, հիմա անդրադառնանք այս անգամ Ման Մակնիշի բեռնատարի դեպքին, Լոռու մարզում ենք, Սպիտակ Երևան ճանապարհի 11-րդ կիլոմետրին, այս մեքենան էլ ա մի քանի պտույտ գլորվել, ուղղակի ի տարբերություն պտղնիի դեպքի, այս մեկը պիրուետ կատարելուց հետո կողաշրջվել ա, թե ինչ հանգամանքներում, հայտնի չէ, հայտնի է միայն, որ ղեկին եղել ա 36-ամյան նվերը։ Կոտրված ծառեր, աջ ու ձախ թափված պայեստամասեր, մարդկանց անորոշ դեմքեր, երևի էլի չեմ հասկանում, թե ոնց ա նվերը նման տրյուկ հաջողացրել, միայն կարող ա անիվի այս հետքը հուշի, բայց ես զերս կմնամ մեկնաբանությունից, միայն կասեմ, որ դեպքը տեղի ա ունեցել նախորդ օրը, երեկոյան ժամը 20:20-ին, թե հիմա մթնշաղին չի կողմնորոշվել, թե խոչընդոտ ա եղել, երկար քննության հարց ա, բայց ասացին, որ նվերին մեքենայից դուրս են բերել Սպիտակի փրկարարները, իսկ Սպիտակի հիվանդանոցի շտաբօգնության բրիգադը նրան ծայրահեղ ախտորոշմամբ նախտեղում առաջին անհրաժեշտ բուժօգնությունն է ցուցաբերել, ապա տեղափոխել Սպիտակի հիվանդանոց։ Նվեր ջան, քեզ առողջություն, ուրիշ բան չենք ասի, պրոստը բեռնատար վարելը թարգի աղբոր պես։ Լավ, բեռնատարների մասնակցությամբ դեպքերը քիչ մը ընդմիջենք ու տեսնենք, թե ինչ է իրականում տեղի ունեցել Արագածոտնի մարզում, այս անգամ Երևան-Վանաձոր ճանապարհին, Ափնագյուղի վարչական տարածքում։ Չնայած տրասեքին այս հարցն արդեն լրիվ ավելորդ եմ համարում, ու եթե ուշադրություն դարձնեք մեքենաների վնասվածներին, կհասկանաք, թե ինչու։ Նկատի ունեմ օրը ցերեկով Նիսանի ու Մերսեդեսի ճակատ-ճակատի բախվելու հանգամանքը։ Նշանակում ա, որ մեքենաներից մեկը դուրս ա եկել հանդիպակաց երթևեկելի գոտի, իսկ թե ինչ պայմաններում դուրս ա եկել վազանցի, թե վարորդներից մեկը նիտավո նիսևո շփոթել ա երթևեկելի գոտին, հայտնի չի, բայց դուք էլ միանշանակ փաստեք, որ ճակատային բախումներով դեպքերը շատացել են, այդ տնաշեններ, հատկապես նեղ ճանապարհներին անվտանգության համար մեկ գործոնը տեսադաշնա, դժվար է հասկանալ, որ եթե տեսադաշ չկա, մի դուրս եկեք վազանցի կամ այդ անտեր գիծը մեջտեղը լավ ժիռնի գցած ա, քորի աշխարհ ա ինչ ա, նկարահանում ու այս սենց բաներ էի մտածում, բայց դե իհարկե առաջնային հարցը, թե քանի մարդ է ի վերջո տուժել և ինչ հալի են։ Մի ընդհանուր քանի օգուտ տար, երկու վարորդներին։ Այս դեպքում էլ բարձյալը կարելի ասել բարեկութ ա գտնվել, ընդհանուր առմամբ երկու հոգի էր տուժել, նրանց մեքենաներից փրկարարները դուրս են բերել կիրառելով հատուկ տեխնիկա, առհասարակ օպերատիվ բոլոր ծառայությունները այս դեպքում բավականին հմուտ ու պրոֆեսիոնալ մոտեցում ցուցաբերեցին, ու թերևս նաև այդ հանգամանքով ա պայմանավորված, որ նման վթարի հետքերը մաքրելու համար շատ ժամանակ չպանջվեց, մնում ա տեսնել, թե ինչպես են դարձի բերում մետաղե ջարդոնի վերածված մեքենաները։ Հիմա կարծեք, թե Շամշան, այս որտեղ եք, այս ինչ և ում ապարանքներն են, էլ մի ասեք, ժողովուրդ ջան, Մալացիա Սեբայսը համայնքում կա Տիտովի փողոց, որում հիմնականում կառուցված են սեփական տներ, որոնցից շատերի տերերը կլորի գումարներ են ծախսել դրանց կառուցման վրա, հետևաբար հասարակության մեջ, ինչպես ասում են, վերջին մարդիկ չեն, այդ մասին բնականաբար շատերը գիտեն, իսկ ինչ ա լինում, երբ շատերն են տեղյակ մարդկանց կարողության մասին, այո, այն, ինչ տեղի ունեցավ երեկոյան ժամը 23-ի սահմաններում Տիտովի փողոցի տներից մեկում։ Սպոտիկ ու ինչ ասես, արա, սուպեր։
Եվ ուրեմն, այս հսկայական տան բնակիչը ազանգել է ոստիկանություն, թե բա դիմակավորված երկու անձ մտել են իր տուն, իրեն և կնոջը կապկպել, ապա գողացել տան եղած գումարն ու ոսկյազարդերը, կասկացող կա, որ իմացող մարդ է եղել։ Ես որ վստահեմ, լավ, չշեղվենք, եւ ուրեմն, տանտերը, հարությունը, ով ոսկու հայտնի գործ անողը, պատմել է, թե դիմակավորված անձինք զենքի ցուցադրմամբ ու սպառնալիքների տակ իրենցից հափշտակել են մոտ $13,000, €8,000, վրացական լարի և 20 միլիոն դրամ արժողությամբ ոսկյազարդեր։ Սա էլ բավարար չէր, ավարը վերցնելուց հետո հարությունին պատկանող ամենագնաս Toyota-յով դիմել են փախուստի։ Ինքան ձի ասեց, որ դե այդ դիվի արա, ինչա այդ որ նկարի մահկանդերաները, որ դե է, ասի բանը, թենեզի հետևնը, ալինը, հանեց եգրորդարգը, հանեց որ դե է, դու պահեցի, ինկը կապեց, Ահազանգից կար ժամանակ անց Երևանի գնդի պարեկները առևանգված Toyota-ն հայտնաբերում են Գարեգին Նժդեհ հրապարակում, փակված, կայանված վիճակում, բայց դե բնականաբար առանց գողի ու գողունի։ Դեպքի վայրում հավաքված մի քանի քաղաքացի ասում են, թե նախկինում մի անգամ էլ հարությունի նկատմամբ ռազմո են արել, երևի տեղն արել են, այ հարություն ջան, փող ես աշխատում, լավ ես անում, բաշարում ես, անում ես, բայց այդ փողը դժվար է բանկում կամ մեկ այլ հուսալի տեղում պահել, թե ռազմոյները դուրդ գալիս են, հիշի, պապը ամեն անգամ փլավ չի ուտում ու հեչ փաստ չի, որ հաջորդ անգամ կողոպտիչները կարող են մարդասեր չգտնվել, ինչ վերաբերում է գողունին, ապա մինչև այժմ այն հայտնաբերված չէ։ Հազարնոցներով։ Հա, հետ մը զանգը մեր ընդ է մեկի հետ խոսներ, գալցել է սցենի, հա, հետ մը դեղ խոսներ։ Հա, խոսում է, զանգեր է անում, զանգեր է։ Հա, զանգեր է անում, ինչի է։ Հազարնոցներով ինչ է նկատի ունեց, 1000 դրամանոց։ Հա, 1000 դրամանոց, եսի միջ, ձեր խառնեմ, թե շպոտացնեմ, ինչ էր անում, չգիտեմ։ Այս դեպքը վերիշելիս հիրավի մեծ ցավ եմ ապրում։ Նկարահանում էի ու մարմնովս մեկ դող էր անցնում։ Ինչպես նկատում եք, կադրերը գրեթե ամբողջությամբ քողարկել ենք ու թերևս կհասկանաք, թե իրականում ինչ սարսափելու ողբերգական վիճակ էր։ Այո, Երևան Մեղրի ճանապարհի 116-րդ կիլոմետրին Արփի գյուղի վարչական տարածքում Կամազը կայանված է եղել, երբ երեկոյան ժամը 23:20-ի սահմաններում այս Մերսեդեսը մխրշվել է Բեռնատարի հետնամաս։ Երկուսին տեղափոխեցին Երևան, չէ՞։ Դա Կամազը կայանված է, չէ՞։ Դա մարդ թույլատրել տեղը, չէ՞։ Աստված ասում է Կամազ քշեք, ուշադիր քշեք։ Ախր իրոք սենց գրած բաներ հայելուն կպցնելով չես պաշտպանվում փորձանքից։ Փորձանքից կարող են պաշտպանել զգուշավորությունը, զգոնությունը, ուշադրությունը, արկածախնդրությունից հրաժարումը։ Արդյոք այդ մասին տեղյակ չէր Մերսեդեսի ղեկին եղած 27-ամյա Արամ Հակոբյանը։ Չգիտեմ, համենայն դեպս, եթե մեքենայում նման գրառումներով փոքրիկ պաստառներ ա ման տալիս, ուրեմն այնքան էլ չէ, ու ինչպես հաճախ է պատահում, ինչը նաև մենք կոչում ենք զակոն պոտլստի, այդ բախտորոշ պային Արամը մեքենայում միայնակ չի եղել։ Կամազը տեղը չարժվել է, հարված ծառա չա եկե։ Չես տենում, այս հողը թափել, բանը սաղ այդ կամազից է։ Նաև կոշիկները հելած։ Տեղում պարզեցի, որ Մերսեդեսի ուղևոր 58-ամյա Բայթուն Գրիգորյանը Եղեգնաձոր բժշկական կենտրոն տեղափոխվելու ճանապարհին մահացել է։ Մյուս ուղևորները՝ Աղավնաձոր գյուղի բնակիչներ Սուսան Բաղդասարյանը, 45-ամյա Լուսինե Սահակյանն ու Երևանի բնակիչ 11-ամյա Ալեքս Ջաղասպանյանը մարմնական վնասվածներով տեղափոխվել են Եղեգնաձոր բժշկական կենտրոն։ Մինչ քնչական խումբը դեպքի վայրի զնություն էր կատարում, Եղեգնաձոր բժշկական կենտրոնից ազանգ է ստացվել, որ վիրավորներից Սուսան Բաղդասարյանը վիրահատարանում մահացել է, այսինքն՝ վթարի հետևանքով 2 հոգի մահացավ, 3 հոգի տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ ստացան։ Պարզեցի նաև, որ 46-ամյա Վարդան Հակոբյանին պատկանող Կամազը բարձված է եղել ցեմենտով և ունեցել է տեխնիկական խնդիր, վարորդն էլ թույլատրելի հատվածում կայանել է մեքենան, լուծել խնդիրը, ու երբ ավարտել է գործը, Մերսեդեսը մխրշվել է նրա մեջ։ Ցավակցում ենք մահացածների հարազատներին։
Եվ վերջում հանրությունը ցնցած սպանության դեպքի մասին, երբ Էրեբունու ոստիկանները օպերատիվ տեղեկություններ են ստացել, որ երկաթուղայինի 7-րդ փողոցի տներից մեկում սպանություն է տեղի ունեցել, վստահ եմ, որ չեն էլ պատկերացրել, թե ինչի ականատեսն են լինելու։ Հասնելով դեպքի վայր, նրանք ևս անտանելի հոտ են առել ու այդ հոտը դժվար է շփոթել այլ հոտերի հետ։ Խոսքը դիակի նեղվածության մասին է։ Մարդուկով խփել է, մի քանի օր կպարանա խեղդել։ Արդուկ պարանը։ Երկու օր առաջ էլ ոտը միջև ստե գալիս է։ Ու քանի որ օպերատիվ տվյալներով կոնկրետ կար հասցեն, մոտենալով տանը հոտն ավելի ուժեղ են առել։ Ինչ է դա նշանակում այս շող եղանակին։ Նշանակում է, որ սպանությունը ավելի վաղ է տեղ ունեցել։ Մտնելով տուն, իրավապաները սպանվածի դին հայտնաբերում են ուշադրություն պահարանում։ Դատաբժշկի նախնական եզրակացությամբ տան բնակիչ 26-ամյա տղամարդը սպանվել էր 2 օր առաջ, նրան խեղդամա են առել։ Ինչպես արժանին չմատուցես ոստիկանության Էրեբունու քրեական հետախուզներին, մարդիկ հաշված ժամերի ընթացքում բացահայտեցին սպանությունը։ Հեսա, տեսնում եք, թե ինչպես են ձեռնաշղթաներով բերում Գեղարքունիքի մարզի գյուղերից մեկի բնակիչ 21-ամյա Արամոյին։ Հենց նրան էին կասկածում առանձնակի դաժանությամբ սպանությունը կատարելու մեջ։ Նա էլ փաստերի ճնշման տակ խոստովանեց հանցանքը։ Խոստովանելը որն է, ցույց տվեց նաև արդուկը, որի լարով էր խեղդամա արել զոհին։ Ճիշտ են ասում էլի, մարման գետից վախեցեք։ Երբ նայում ես սրա վրա, ոնց կպատկերացնես, որ ունակա նման բան անել։ Գագիկ Շամշան, Սուրանքյուն։